Բարև ձեզ սարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Ղրիմի և հայ ժողովրդի լեգենդար հրամանատար, Ղրիմի հայ համայնքի ներկայացուցիչ, Ղրիմի երկրպագ կամավորական միության նախագահ Արմեն Մարտյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտյան, շնորհակալ ենք, որ մեր հրավերը չմերժեցիք և մեր տաղավարում հյուրընկալեցիք։ Պարոն Մարտոյան, ես գիտեմ, որ դուք շաբաթօրն եք եկել Հայաստան, անմիջապես ձեր ժամանումից հետո այցելել եք Հայաստանում ապաստան գտած արցախցի մեր հայրենակիցներին, այցելել եք ոչ ձեռնունայն, նրանց բերել եք հումանիտար օգնություն, այսպես սկսած սննդից մինչև առաջին հիգենիայի պարագաներ, և անմիջապես հետո մեկնեցիք ռազմաճակատ հանդիսացող երկիր, հա, Արցախ, և այնտեղ ևս ոչ ձեռնունայն մեկնեցիք։ Պարոն Մարտոյան, նախ ուզում եմ կիսվեք ձեր տպավորություններով, ինչ տպավորություններ ունեցաք և առհասարակ որպես հրամանատար, որպես հմուտ զինվորական այս մեկ ամսից ավել արդեն իսկ ընթացող արցախ-ադրբեջանական սահմանին տիրող պատերազմական իրավիճակին ձեր գնահատականը։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում հրավերքի համար, ողջունում եմ հայ ժողովրդին, լեգենդարը ես չեմ, լեգենդարը հայ ժողովուրդն է, որը պայքարում է շրջափակված մուսուլմանական երկրներով, չնայած գիտեք, ոչ հավատքը, ոչ այլ ազգ լինելը ցարաչապանից չի, որ լինեն ստոր և օգտվելով առիթից, թե փոքրամասնության, թե քիչ զինված լինելով, ենիկատույն ունեմ 80 միլիոնանոց երկիրը, 3 միլիոնանոց երկրի դեմ, ու չնայած այդ ամենի երկիրս և մեր փառապանց հայոց բանակը դիմակայում է, շատ բարձր մակարդակով դիմակայում է այդ հերոսակախմբերին, որոնք հավաքվել են ոչ միայն հարևան երկրից, այլ եկել են նաև Սիրիայից, Լիվիայից, հստակ ունեմ տեղեկություններ, քանի որ Պադրազիլենիայի տղաներից, որոնք գտնվում են համապատասխան երկրներում, որոնք թվարկեցի, այնտեղից ունեմ տեղեկություններ, որ ներթափանցել են Ադրբեջանը և կռվում են մեր երկրի դեմ։ Ինչ վերաբերում է հումանիտար օգնությանը, ես և իմ անմիջական նախաձեռնությամբ մեր օրգանիզացիան ունի շատ մեծ փորձ օգնելու ժողովրդին, սկսած 14 թվականին հրիմում կատարված մեր այսպես ասած հեղափոխությունից, հետո այն օրվանից, երբ ուկրաինական ռադիկալ տրամադրված խմբավորումները պայթեցրեցին հուսանքի եկող գծերը դեպի Ղրիմ, այն օրվանից, երբ սկսվեց պանդեմիան, իմ տղաների շնորհիվ կազմավորվել և բաժանվել է 32,000 փաթեթ, որոնք պարունակում էին առաջին անհրաժեշտության մթերքներ, հիգենիայի պարագաներ, այնպես որ այդ փորձը ինձ ունենալով, ես արդեն գիտեի ինչ է անհրաժեշտ մարդկանց, որոնք թողել են, լեկել են իրենց ստիպողաբար իրենց տները, օջախները, եկել են Հայաստան, և ոչ միայն այդ, գիտեի նաև ինչ է հարկավոր զինվորին, որը կանաց առաջակցում կրվում է պահպանելով մեր բոլոր լիսողը, անդորը, խաղաղ երկիրը, փառք ու պատիվ մեր զինվորին, մեր փառք ու պատիվ մեր հրամանատարական կազմին։ Իհարկե, ոչ ամեն ինչ էր, որ ինձ սրտովս էր, ես տխուր եմ վերադարձել Արցախից, ես հոգետանջանքի մեջ եմ, որովհետև կուզենայի, որպեսի ավելի լավ լիներ, կուզենայի, որպեսի ավելի լավը տեսնեի ցավոք սրտի չեղավ այդ, բայց ես կաշխատեմ մեկնելուց իմ այժմյան հայրենիք այնտեղից նույնպես ամեն ինչ անեմ, որ շտկվի իրավիճակը, որպեսի մենք կարողանանք արժանի հակավարված և արժանի բոլոր առումներով, բոլոր ուղություններով տանք
ու կաղնենք այն ստատուս կվոյի վրա, որ եղել է մինչև սեպտեմբեր ամիսը։ Պարոն Մարտոյան, ստեյության արդեն երրորդ հրադադարն է խախտվում հակառակորդի կողմից, և այս պարագայում ինչպես եք տեսնում այս պատերազմի, այս հակամարտության հանգուցալուծումը որպես զինվորական, որովհետև այո, դուք շատ ճիշտ նշեցիք, մեր փառապանց հզոր բանակը պայքարում է, բայց ցավոք այս ընթացքում ունեցանք արդեն իսկ հազարից ավել մեր հերոս տղաներ զոհվեցին, նահատակվեցին հանուն հայրենիքի, և այդ այրունը մեզ պարտադրում է, պահանջում է, որպիսի մենք ըստ արժանվում պատասխանենք մեր հերոսների սխրանքներին։ Ես չեմ ուզում նշել քանակը մեր զոհված զինվորների, որովհետև այդ իրավունքը չունեն։ Դա պաշտոնապես թվեր են։ Դա, ուրեմն նույնիսկ եթե կես կաթիլ արյուն թափված լինի, դա մեր ազգի արյունն է, դա մեր երեխաների արյունն ու կյանքն է, որոնք զրկվելով իրենց կյանքից մեզ են տվել, այն իրանց չապրած կյանքից մեզ են տվել, այն ինչ որ մենք պարտավոր ենք իրանց հիշատակը վարպահելով պահենք այն սահմանները, այն սահմանագիծը։ Դա իմ սուբյեկտիվ մտածելակերպն է։ Ինչ վերաբերում է իմ մտածելով, ինչ է կարելի, անհնար է, ուժն է ծնում իրավունք, անհնար է 2-3 միլիոնանոց բնակչություն ունեցող Հայաստանը, որպեսի դիմակայի 80-90 միլիոնանոց, հա, այդ ամբողջ վարյակներին, ինչպես ասում են, հա, մենք կանած էինք մեր լեռների պես, դուք կողմերի պես հուրեցիք վարյակ։ Ինձ թվում է, ու ես համոզված եմ նրանում, որ մեր ամենաառաջին, ամենահիմնական, թե զինվորական առումով, թե քաղաքացիական առումով, մեր ստրատեգիկի վաժնի պարտնյոր Ռուսաստանի Հանրապետությունը, դա միակ ապավելն է, որ մեր քրկության միակ ախտորը։ Դա միանշանակ, նույնիսկ գուշակի մոտ պետք չէ գնալ, որպեսի իմանալ, դա դարերով եկած մեր նախնիների դրված դիրքորոշումն է։ Այսինքն միայն Ռուսաստանը կարող է զսպաշապիկի դեր հանդիսանալ Թուրքիայի և այդ ահաբեկչական խմբավորումները ծանձելու հետ կապված։ Ես ձեզ մի հատ հասարակ բան ասեմ, որպեսզի մենք իմանանք, ավելի գլոբալ մտածենք, ոչ թե մտածենք, թե այս ադրբեջանական արցախյան ինչ-որ հողային հարցեր է, ոչ, սա ավելի գլոբալ հարցեր է։ Նաև չմոռանանք, որ եկող տարի 2021 թվականին լրանում է հարյուրամյակը այն պայմանագրի, որով անցել են Թուրքիայի տարածք մեր հայկական տիրությունների տարածքները, և Թուրքիան դա շատ քաջ մտածելով, որ եկող տարի կարող է պատահի գա այն պահը, երբ փող ստորագրման ավելացման այդ պայմանագրի պահ լինի, որպեսի շեղի այդ հայացքները, չի բացառում նաև այդ վերսիան, որ շեղելու համար այդ հայացքներն ու պահանջները անում է այս քայլերը, որպեսի մինիմալ իր կորուստներով իր հիմնական այդ պարտավորությունները ինքը ծածկի ու միջազգային այդ հանրության առաջ սևերես դուրս չգա։ Ինչ է նշանակում միթե Ռուսաստանը միակ, այո, որովհետև թե Ամերիկան, թե Եվրոպան չեն կարող իրենց ստրատեգիական պարտներին նեղել այն հարցում, որը գլոբալ մասշտաբով վերցրած մենք իրենց համար ոչինչ չենք նշանակում, թող չնչի դա կոպիտ, բայց դա իրականություն է։ Պարոն Մարտոյան, ինչ է կարծում, հնարավոր է, որ Արցախի հարցը լուծվի Ղրիմի սցենարով։ Ես շատ ուրախ կլինեմ, ազգերի ինքնորոշման հարցը, երբ որ լուծվում է հենց մեծամասնության ինքնորոշումով, ռեֆերենդումով, դա ամենա, ինձ թվում է, ցիվիլիզովանի ճանապարհն է, որը այլընտրանք չունի։ Կռվի միջոցով չենք կարող որոշել ժողովրդի բախտը, ժողովրդի ցանկությունը, որը ապրում է այդ հողի վրա։ Նույնիսկ եթե մի հոգի հեռու մեզանից մնանք, հայ, այդ մի հոգին էլ բռունցքը վերև է պարզելու ու ասելու է, որ մենք անկախ ենք, մենք չենք ուզում այդ պետության մեջ, և այլ, և այլ։
Պարոն Մարտոյան, Զելենսկի Էրդողան հարաբերությունների սերտացման ֆոնին Հայաստանում շատ կարծիքներ հնչեցին, որ պետք է Հայաստանը ճանաչի Ղրիմի անկախությունը, ըստ ձեզ, հա, որպես զինվորական, որպես քաղաքական գործիչ, առհասարակ, ի՞նչ կտա դա մեզ եւ արդյոք ժամանակը չէ ձեր գնահատականը, ձեր դիտարկումը, հաշվի առնելով, որ հակամարտության փուլում ենք, սա ինչ որ ձևով կարող է սթափեցնել մեր հակառակորդին։ Ժամանակը վաղուց է եկել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը նույնպես ընդունի Ղրիմի ոչ միայն անկախությունը, այլ Ղրիմի վասոединение, да ոչ թե присоединение, այլ վերամիավորումը։ Վերամիավորումը, որովհետև Ղրիմը տարիներ ի վեր, դարեր ի վեր եղել է ռուսական, հա, այդ պարոն Էրդողանն է, որ ասում է, որ ոչ Ռուսաստանին է, ոչ Ուկրաինային է, Ղրիմը Թուրքիայինն է, ինչպես ասում են, հա, մեծ աշխարհակաղակական լիդերներից մեկը ասել է, իմ կինը ավելի մեծ հասակ ունի, քան ադրբեջանական հանրապետությունը իր պատմությունով։ Նույնն էլ կարող եմ ասել նաև Թուրքիայի պետության մասին, որ չունի այնքան պատմություն, որպեսի առաջ գա խաղացողներից մեկի դերում, որը պրտինդույթ նա Կրիմ։ Ես էլ կուզենայի ասեի, չի կարելի խաղալ ոչ Ղրիմի հետ, ոչ էլ Արցախի հետ, որովհետև կան ուժեր, որ իրոք կանգնած են մեր թիգունքին և չեն թողնել, որպեսի այն տերությունները, այն ազգերը, որոնք Աստծո կողմից են ընդունված, լինեն նեղացված մյուս ազգերի կողմից։ Պարոն Մարտոյան, անդրադառնալով Ուկրաինային, մենք տեսանք, որ ուկրաինական լրատվամիջոցներում մեծ հիստերիա առաջացավ ձեր Արցախ մեկնելու հետ կապված, ձեր համար սպասելի էր թե ոչ եւ առհասարակ։ Գիտեք, ես ուզում եի նոր քիչ առաջ հիշեցնեմ մեր ղեկավարի, մեր նախագահի, Ռուսաստանի Հանրապետության նախագահի Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինի արտահայտությունը, երբ որ հարցրեցին, ինչպես եք վերաբերվում Զելենսկին, ասա, որ он был хорошим актером. Но быть актером – это одно, а выполнять роль и должность – это другое. Мекер ми банил асав. Асав, мек ми банит сэнг лахэнэм. Ворпэси дзэр тавман жаманак чы мэр сэнг. Айсинк, ста дзэр патасхан не Украинаин. Да, им патасхан, да, знаете, ну, клоунада продолжается. Если это тэскарова базадрэд, у вас это... ուրիշ ոչ մի պատասխան չունեմ, դա հետևամտություն է, այդ ամբողջը օգտագործելով։ Մյուս կողմից ծիծաղելի բանը դուրս գալիս, իրանք ինձ և մեզ հայերիս ավելի շատ պիարում են, ավելի շատ բարձրացնում են իրենց այդ նյութերով և ամեն ինչ, ուրիշ ոչինչ։ Պարոն Մարտոյան, կուզենամ նաև անդրադառնալ օգտվելով բարեցից Ղրիմի հայ համայնքին, ինչ խնդիրներ կան ի վերջո, ինչ լուծումներ են տրվել, հա։ Մինչև անցած սեպտեմբեր ամիսը ես եղել եմ Սիմֆերոպոլ համայնքի նախագահ, մինչև հիմա ակտիվ մասնակցություն եմ կատարում մեր համայնքի զարգացմանը, ծաղկմանը եւ այլն։ Մեր համայնքը հավաքել էր 14 միլիոնից ավել ռուբլի, բացի այդ 4 հատ շտաբօգնության մեքենաներ, որը փոխանցվել է Հայաստան, այդ ամենը, ինչպես եւ յուրաքանչյուր երկրում, երևի ավելի շատ Ղրիմի հայությունը կանգնած է ոտքի, թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե ֆինանսապես աջակցելու մեր հայրենիքին, անկախ իրենց սեռից, տարիքից, ամեկը իրենց հերթին պատրաստ է յուրովի մասնակցելու մեր երկրի պաշտպանությանը, սահմանների անկախությանը։ Եվ վերջում, պարոն Մարտոյան, որպես զինվորական, ձեր խոսքը սահմանները անառիկ պահող մեր տղաներին, նահատակված հերոսների ծնողներին եւ առհասարակ համայն հայությանը։ Ես առաջ հերթին գլուխ եմ խոնարհում մեր բալիկներին, մեր զոհվածներին, շիրիմների առաջ, ցավակցում եմ մեր զուգասների մայրերին, քույրերին, հարազատներին, դա ծանր վիշտ է, շատ ծանր։
բարեր չեմ կրկնում արտահայտվելու։ Ուզում եմ իմ զորակցությունը հայտնեմ ու ասեմ, դուք մենակ չեք։ Շուտով այդ ամեն ինչը կզգանք։ Ես ևս ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն Մարտոյան, որ սեպտեմբերի 27-ից սկսած դուք ձեր անմիջական մասնակցությունն եք ցուցաբերում, ձեր աջակցությունն եք ցուցաբերում Արցախի մեր հայրենակիցներին, եւ որևէ բան ձեզ չկանգնեցրեց, որ այսօր հասական պահին դուք թողնեք ձեր երկիրը եւ վերադառնաք Հայաստան, հայ ժողովրդի կողքին լինեք, փորձեք ինչ-որ ձևով կիսեք հայ ժողովրդի այս ծանր օրերը։ Հուսով եմ մեր հաջորդ հանդիպումը կլինի արդեն իսկ խաղաղ պայմաններում։ Կրկին անգամ ուզենայի ձեզանից շնորհակալություն հայտնել, ասեի, որ Արցախում իղա ժամանակ հանդիպել եմ Արցախի նախագահ Արայիկը Վոլոդյայի Հարությունյանի հետ, նախկին նախագահի հետ Արկադի Ուկասյանի հետ, գործող և նախկին գեներալիտետների ներկայացուցիչների հետ, զինվորների հետ, հասարակ ժողովրդի հետ, Սրբազանի հետ, Պարքև Սրբազանի հետ, զրուցել եմ իրենց հետ, հարցրել եմ ինչի կարիք ունեն, ինչով ես կարող եմ օգտակար լինել, այդ ամբողջը ես գրառել եմ և կաշխատեմ ինչ-որ մաքսիմալ, ինչ-որ իմ ուժերի տես և արարել իմ ուժերից վերը լինեմ օգտակար իմ ազգիս, իմ հողիս, իմ ջրիս համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր հայ ժողովրդի լեգենդար հրամանատար Արմեն Մարտոյանը։